3 մայիսի 1-ին տեղի ունեցավ Դիմադրություն շարժման մեծ հավաքը։ Հանրահավաքին մասնակցում էին հազարավոր հայեր, որոնց շարքերում էին տարբեր քաղաքական գործիչներ և շոու բիզնեսի ներկայացուցիչներ։ Երգչուհի Սյուզան Մարգարյանը ևս մասնակցում էր հանրահավաքին։ Նա անմիջապես իր փեսայի Լևոն Քոչարյանի և խնամու Ռոբերտ Քոչարյանի կողքին էր։ Հիշեցնենք, որ Սիրուշոն և Լևոն Քոչարյանն ամուսնացած են 2009 թվականից։ Նրանք ունեն 2 որդի՝ Ռոբերտ ու Միքայլը, իսկ շուտով կծնվի նրանց 3-րդ երեխան։ Սիրուշոն ամուսնուն դուստր է պարգևելու։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։